Հայ Գևորգյան, իրավունքներից արդյոք բյուջեի վիճակն այնքան վատ է, որ ստիպված եք նման կերպ բյուջեն լցնել, իսկ եթե ոչ, ապա որն է տրամաբանված այն քայլը, որ շարքային քաղաքացու վրա հարկային բեռի ավելացում է տեղի ունենում։ Շատ տարօրինակ հարցա, ուզում եմ խնդրում հարցին գնահատական տալու համար, բայց այլ ընտրանք չունեմ, որովհետև ես երկար եւ մանրամասն այսօր ներկայացրեցի, բայց սա միակ ներկայացումը չի, որ հարկային համակարգի փոփոխությունները դրանք մի օրում ծնված կամ ծագած կարիքին արձագանք չի, դա գնահատված մանրամասն վերլուծության արդյունքում ձևավորված մոտեցումների արտացոլումն է օրենսդրական կարգավորումների մեջ եւ ոչ թե այժմիական խնդիր է լուծվում, հատկապես որ այսօրվա վրա որևէ ազդեցություն այս փոփոխությունը չի ունենալու, եթե խոսքը վերաբերում է պետական բյուջեին, ընդհանրապես որևէ ազդեցություն չի ունենալու ոչ այսօր, ոչ վաղը, ոչ էլ 2026 թվականին, որտեղ սա համայնքային բյուջեի եկամտային մասն է համալրելու, իսկ եթե վերաբերում է համայնքի բյուջեին, ապա համայնքի բյուջեի տեսակետից այս օրենսդրական փոփոխության ազդեցության առաջին զարգացումը տեղի կունենա 2021 թվականի դեկտեմբերի 1-ին, այլ կերպ ասած, մինչ այդ, ինչքան էլ լավ լինի կամ վատ լինի բյուջեի վիճակը, դրա վրա այս փոփոխությունը ազդեցություն չի ունենա, ընդ որում տեղի կունենա այդ ազդեցությունը ոչ թե ամբողջ չափով, այլ հաշվի առնելով աստիճանական ներդրման առաջարկված մոտեցումը եւ օրենսդրական կարգավորման բանրագրված մոտեցումը, դա տեղի կունենա 6 տարվա ընթացքում, հետեւաբար այն սկզբում, որ ասացի հարցը տարօրինակ է, այդ նկատի ունեի, որովհետև բյուջեի այսօրվա վիճակի հետ այս փոփոխությունը ընդհանրապես որևէ կապ չունի, բայց ընդհանրապես բյուջեի հետ շատ ուղղակի կապ ունի, ոչ թե վատի ու լավի հարցը, այլ ծառայությունների որակի, ծառայությունների ծավալի ընդլայնման հարցը այստեղ առաջադրված եւ ենթադրվում է, որ մարդը, որ ծառայության սպառողն է, դժգոհ է այդ ծառայության որակից, բայց պատրաստ չի դրա համար վճարել, մեծ հավանականությամբ ծառայության որակը չի փոխվի, որտեվ մենք կամ փոխում ենք մեր վերաբերմունքը մեր պետության եւ ինստիտուտների նկատմամբ եւ ինքներս ենք մեր խնդիրները լուծելուն լծվում այսպես ասած, կամ սպասում ենք, որ մեկը մեր փոխարեն պիտի անի, որը մեր պատկերացմամբ դատապարտված մոտեցում է։ Շնորհակալ եմ։